Կիրակի ողջօրվա ընթացքում Եվրամիության անդամ պետությունների ղեկավարները Բրյուսելում քննարկում էին անօրինական ներգաղթի դեմ պայքարի անհրաժեշտությունն, այս թեման առավել հրատապ դարձավ Իտալիայի իշխանությունների ներգաղթին վերաբերող քաղաքականության խստացումից հետո։ Գերմանիայի դաշնային կանցլեր Անգելա Մերկելի համոզմամբ Եվրամիության անդամ պետությունները պետք է համաչափ պատասխանատվություն ստանձնեն ներգաղթյալների խնդրի լուծման համար։ Մենք համակարծիք ենք, որ անօրինական ներգաղթի ծավալները նվազեցման կարիք ունեն։ Եվրամիության անդամ պետությունները ցանկանում են պաշտպանել իրենց սահմանները, և մենք պատասխանատվություն ենք կրում այդ խնդրի լուծման համար, բայց սխալ է կարծել, թե Եվրամիության պետությունների մի մասը պայքարելու է ներգաղթյալների հոսքի դեմ, իսկ մյուսները զբաղվելու են արդեն իսկ մեր տարածքում գտնվող ներգաղթյալների խնդիրներով։ Եվրամիության անդամ բոլոր պետությունները պատասխանատու են առկա բոլոր խնդիրների համար։ Սերբիայի և Կոսովոյի ղեկավարները Ալեքսանդր Վուչիչն ու Հաշիմ Տաչին հունիսի 24-ին Բրյուսելում քննարկել են երկկողմ հարաբերությունների կարգավորման հեռանկարները։ Բանակցությունների ընթացքում միջնորդի դերում հանդես էր գալիս Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերի բարձրագույն ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոգերինին։ Այս բանակցությունների ընթացքում մի քանի պայմանավորվածություններ մենք կարողացել ենք ձեռք բերել, նախ և առաջ պայմանավորվել ենք, որ մեր հարաբերություններում առկա խնդիրները լուծելու ենք բացառապես խաղաղ ճանապարհով, ապահովելով շարքային քաղաքացիների անվտանգությունը, բանակցությունների ավարտին հայտարարում էր Սերբիայի նախագահը։ Սա մեր միջև կայացած ամենադժվարին բանակցություններն էին, բայց ես մտավախություն ունեմ, որ եթե մենք չկարողանանք ընդհանուր հայտարարի գալ, շատ ավելի լուրջ կորուստներ կկրենք։ Եվրամիությունը չի հանդուրժի մեզ, եթե Կոսովոն և Սերբիան շարունակեն խնդիրներ ունենալ, իր սերբ պաշտոնակցի հետ հանդիպման ավարտին հայտարարում էր Կոսովոյի նախագահը։ Մեկ մարդ զոհվել է, եւս 49-ը վիրավորվել Զիմբաբվեի Բուլավայո քաղաքում նախընտրական հանրահավաքի ժամանակ տեղի ունեցած ահաբեկչական հարձակման հետևանքով։ Տեղական աղբյուրների պնդմամբ հարձակման թիրախը 2017-ի աշնանը Զիմբաբվեի ղեկավարությունը ստանձնած Էմերսոն Նագագվան էր։ Պայթյունը որոտացել է այն պահին, երբ Նագագվան նախընտրական հանրահավաքի ավարտին լքում էր բեմը։ Զիմբաբվեի նախագահը, սակայն, հարձակման հետևանքով չի տուժել։ Արգենտինայի հավաքականը շարունակում է մարզվել վաղը Սանկտպետերբուրգում Նիգերիայի հետ կայանալիք խաղից առաջ։ Միայն Նիգերիայի նկատմամբ հաղթանակի դեպքում արգենտինացիները 1/8 եզրափակիչ դուրս գալու շանսեր կպահպանեն։ Չնայած այն հանգամանքին, որ 1958 թվականից ի վեր սա արգենտինացիների ամենաանհաջող ելույթն է աշխարհի առաջնություններում, հավաքականը, մասնավորաբար դրա առաջատար Լիոնել Մեսին, շարունակում է մնալ ռուսաստանցիների ուշադրության կենտրոնում։ Ալտուֆ և Օհրուշակեղենի կոմբինատի աշխատակիցներ նորինակ որոշեցին Լիոնել Մեսիի շոկոլադե արձանը կերտել, պատմում է մտահաղացման հեղինակ հրուշակագործ Դարիա Մալկինան։ Մենք պատահականորեն տեղեկացանք, որ հունիսի 24-ը Մեսիի ծննդյան օրն է։ Մեզ մոտ էլ ահա միտք ծագեց ստեղծել նրա արձանը, որն ամբողջությամբ շոկոլադից կլինի։ И вот так родилась идея, абсолютно совершенно случайно, узнав, что у него день рождения.